քույրը ջիգյարով կլնի։ Մի շատ հարուստ վաճառական է լինում։ Ունենում է մի շատ սիրուն քույր, որ աշխարհի երեսին իսկի ճարել չի լինի։ Սա ուզում է գնա ուրիշ քաղաք խրիտ անելու, ու իր քրոջը պատվիրում է, որ տանից իսկի դուրս չգա, ուրիշների հետ չխոսի, որովհետև նրան երեխությունից այնպես էր պահել, որ նրա երեսը ոչ ոք դեռ չէր տեսել։ Այս պատվերը տվեց և իր ծառաներին, որ դռները կողպած պահեն, ոչ ոքի ներս չթողնեն։ Գալիս իր պատկերը և քրոջը հանել է տալիս, որ ինչը օտարության է գնում, առանց իրար չտխրեն։ Քրոջ պատկերը ինքն է վերցնում, իրանը քրոջը տալիս, բացի այդ, միմյանց մատանիներն էլ են փոխում։ Նա ճանապարհ է ընկնում ու մի քաղաք հասնում, ուր նա պիտի խրիդ աներ։ Նրա հարստության վրա սաղ քաղաքը զարմանում է։ Այս բանը ընկնում է թագավորի ականջը։ Նա կանչում է սրան, հարց ու փորձ անում, թե որտեղից է, ինչ բանի համար է եկել։ Նա պատմեց այս բոլորը։ Թագավորը սորան շատ սիրեց և իրա մոտ ճաշի պահեց։ Ճաշի ժամանակ նա այնպիսի թաշկինակ հանեց, բերանը սրբեց, որ իսկի թագավորը չէր ունենա։ Ճաշից հետո ասեց նրան, որ նա իր խրիդը անի և հետո գիշերը գա իր պալատունքը։ Նա շնորհակալություն հայտնեց նրան ու գնաց իր գործին։ Իսկ երեկոյան կրկին թագավորի մոտ եկավ քնելու։ Հաց կերան ու պարկեցին։ Թագավորի տղեն և նա մի սենյակի մեջ քնեցին։ Վաճառականը շորերը հանելիս հանեց գրպանից քրոջ պատկերը ու սեղանի վրա դրեց։ Առավոտը լուսը բացվեց թե չէ, նա շտապով վեր կացավ ու գնաց իր գործին։ Այն պատկերը մնաց սեղանի վրա։ Թագավորի տղեն պատահմամբ նկատեց այդ պատկերը ու շատ հավանեց այդ աղջկանը։ Տարավ մորը ցույց տվեց ու ավելացրեց, թե այս աղջիկը ինձ կնիկ չլինի, ես ինձ կսպանեմ։ Մարդ ու կնիկ համաձայնվեցին այդ բանին, իսկ վաճառականը իր առուտուրին գնալով հանկարծ քրոջ պատկերը միտը ընկավ։ Ձեռքը գրպանը տարավ ու տեսավ չկա։ Իսկույն առանց ժամանակ կորցնելու շտապեց թագավորի պալատը ու չգտավ սեղանի վրա։ Հարցրեց թագավորի տղին, նա առաջին անգամ ուրացավ, բայց սաստիկ խնդրելուց հետո խոստովանեց, որ իրեն մոտ է։ Միայն անպատճառ նրան մտադիր է առնել իրեն կին։ Նա ասաց, որ դա իրեն քույրն է։ Եթե թագավորի տղեն կբարեհաճի, նա մեծ ուրախությամբ կտա։ Բայց այս բանը ավելի հաստատելու համար մի լավ մատանի ևս տվին, իբրև նշան։ Թագավորի վեզիրը այս իմանալով մտածում էր մի պատճառ գտնել, որ այս պսակը գլուխ չգա։ Որովհետև ինչպես կարելի է թագավորի տղեն լայաղ անի, մի հասարակ մարդի քրոջ վրա պսակվել։ Նա ահա թե ինչ սուտ բան հաղորդեց թագավորին։ Նա ասաց, որ այդ աղջկանը ինքը լավ է ճանաչում։ Նա անառակ կին է։ Թագավորը սաստիկ բարկացավ վաճառականի վրա ու հրամայեց վեզիրին, որ ինքը գնա այն աղջկա մոտ ու այդ բանի համար մի ապացույց բերի։ Եթե ճշմարիտ եղավ, վաճառականին գլխատել, իսկ եթե ոչ, վեզիրին։ 40 օր ժամանակ նշանակեց։ Վեզիրը շատ փող վեր կալավ թագավորից ու գնաց։ Մի տեղ վեր եկավ այդ վաճառականի քաղաքում։ Առաջ ինքը անձամբ ուզեցավ նրա քրոջ մոտ գնալ։ Գնաց, բայց տեսավ, որ ծառաները դռան առջև պահապան են կանգնած ու դուռն էլ փակած է։ Ոչ ոքի ներս չեն թողնում, մինչև անգամ չծանոթացրի։ Նա տխուր դրտում հետ դարավ, արդեն 39 օր անց էր կացել։ Մնացել էր մի օր, որ ժամանակը լրանա։ Մի աղքատ պառավ կին, քուչովը անց էր կենում ու ամենքից ողորմություն ուզում։
Սորա մոտ էլ ներս մտավ ու ողորմություն ուզեց։ Նա նրանց շատ փող բաշխեց ու ասեց, որ փորձեմ, գուցե Սորա միջնորդությամբ բալքի մի բան անեմ։ Նա ասաց նրան իր միտքը ու խոստացավ իր քաշով մեկ փող տալ, եթե կհաջողացնի նրանից մի որևիցե բան գողանալ ու իրան տալ։ Քավթար պարավը հանձնարավ ու գնաց աղջկա մոտ։ Իբրև աղքատ ողորմություն խնդրեց ու ասաց, որ տեսել է նրա եղբորը, որ իրանց շատ լավություն է արել, նրանից շատ բարև է բերել։ Խեղճ աղջիկը բոլորովին անմեղ, նա էլ սկսեց հարց ու փորձանել իր եղբոր մասին։ Շատ պատվեց նրան, երբ շատ իրար ճանաչեցին, խնդրեց իր գլուխը լվանալ։ Նա մեծ ուրախությամբ հանձն առավ այդ, լավ լվաց նրա գլուխը ու պարկեցրեց քնելու, ասելով, որ ինքն էլ գլուխը պիտի լվանա ու քնի։ Գլուխը լվանալիս եղբոր մատանին, որ մատին էր, մնաց ստոլի վրա։ Պարավը վեր կալավ ու փախավ վեզիրի մոտ, որից մեծ գումար ստացավ դրա համար։ Իսկ վեզիրը շատ ուրախ վերադարձավ թագավորի մոտ, ցույց տվեց մատանին։ Այն, որ վաճառականին ցույց տվին, նա ասաց, որ հիրավի իր քրոջից է բերել ու հանձն առավ խեղտվել, միայն թե խնդրեց, որ գնա իրենց երկիրը, մի անգամ նայի իրանց տան վրա ու կրկին գա, թող խեղտե։ Թագավորը հետաձգեց նրա մահվան պատիժը ու պահապան դնելով վաճառականի հետ, թողեց գնա իրան երկիրը ու գա։ Վաճառականը, երբ իրան քաղաքը հասավ, գնաց իրան տուն ու տանից մի լացի ձեն լսեց։ Ձեն տվեց քրոջը։ Սա դուրս եկավ, լացից աչքերը ուռած։ Նա միայն քրոջը երկու խոսք ասեց. «Ես գնում եմ, ինձ քո պատճառով խեղտում են, արի հետևիցս»։ Ու ինքը կրկին հետ դարավ։ Աղջիկը իսկույն մատը կծեց, որ այս լսեց։ Առանց ժամանակ կորցնելու իսկույն կարետ նստեց, հակնելով մաքու շորեր ու եղբոր հետևից գնաց։ Դեռ չէր հասել քաղաքը, տեսավ դաշտում մի պառավ կնիկ, բահը ձեռքին ջրում է անմշակ հողը։ Հարցրեց նրան պատճառը։ Նա ասաց, թե ոչ ոք չի կարա քաշի իր սրտի դարդը։ Աղջիկը շատ զորեց, սա վերջապես խոստովանեց, որ այսօր մի երիտասարդ վաճառականի թագավորը խեղտել է տալիս, այն պատճառով, որ նրա քրոջը թագավորի տղեն ուզում էր առնել, միայն վերջը անառակ է դուրս եկել, նրանից նշան են բերել, և այժմ թագավորը խեղտել է տալիս, ու թե նա շատ բարի մարդ էր, իրան էլ շատ օգնություն էր արել։ Մի բուրվոսկի տվեց պառավին ու շտապեց առաջ։ Ողջ քաղաքը ժողովված էր մի տեղ, ասեղ գցելու տեղ չկար։ Ժողովուրդը մի կողմ սեղմելով, նա գնաց ուղակի թագավորի մոտ։ Եղբորը արդեն կախաղան էին բարձրացրել, պիտի խեղտեին։ Նա խնդրեց մի քանի խոսք ասել, նրան իրավունք տվեց։ Տեսնելով այսպիսի մի գեղեցիկ աղջիկ, որին կարծես թե տեսել էր նա մի տեղ, միայն միտը չէր գալիս, աղջիկը հարցրեց, թե ինչու է խեղտում ես երիտասարդի։ Թագավորը պատմեց եղելությունը։ Աղջիկը ասեց, թե ով է ասում այդ։ Նա ասեց, թե իմ վեզիրը, ու կանչեց նրան աղջկա մոտ։ Աղջիկը ասեց, դու ես նրանից ստացել այս մատանին, եթե լինի նրան կճանաչես։ Նա ասաց, ինչպես թե, իսկույն կճանաչեմ նրան, երբ կտեսնեմ։ Աղջիկը ասաց, այս մատանին իմ մատից ես հանել։ Նա ասաց, չէ, աստված ոչանի, այդ ով է ասում։ Այն ժամանակ նա դարձավ դեպի յուր եղբայրը ու ասաց, սա իմ եղբայրն է, ես իր քույրը։ Բոլորը մնացին զարմացած։ Թագավորը իսկույն հրամայեց վաճառականին ցած բերել ու վեզիրին խեղտել տալ։ Իսկույն կատարեցին նրա հրամանը, իսկ իր տղին պսակեց վաճառականի քրոջ վրա և օխտը օր
օխտը գիշեր հարսանիկարին, կերան, խմեցին, քեֆարին։ Նրանք իրանց մուրազին հասան, դուք էլ ձեր մուրազին։